Իսկ ձեզ դաստիարակել են ձեր հայ տատիկն ու պապիկը։ А меня воспитывали дед. Այո, մայրիկս ու հայրիկս կրկեսի հետ մշտապես հյուրախաղերում էին։ Փոքր երեխայի հետ կրկեսային կյանքը անհամատեղելի է։ Այդ պատճառով, երբ փոքր էի, ապրում էի տատիկիս ու պապիկիս հետ։ Նրանք էին ինձ դաստիարակում։ Ու նաև Բաքվի հայկական բակը։ Մեր բոլոր հարևանները հայեր էին։ Արմինիքենդ թաղամասում էր։ Ոչ, քաղաքի ամենակենտրոնում էինք ապրում։ Այնտեղ էլ էին միայն հայեր ապրում այդ ժամանակ։ Մեր բակում կար միայն մեկ ռուս ընտանիք։ Մնացածը հայեր էին։ Ադրբեջանցի ընդհանրապես չկար հարևանությամբ։ Ադրբեջանցիների հետ շփում ունենում էի միայն դպրոցում։ Այսինքն հայկական մթնոլորտում էի մեծանում։ Հայերեն հասկանում էի իհարկե, բայց տատիկս ու պապիկս իմ հետ ռուսերեն էին խոսում։ Քանի որ գիտակցում էին, որ ուշ թե շուտ ծնողներս ինձ իրենց հետ տանելու են, եւ ճիշտ կլինի, եթե ռուսերեն լավ իմանամ։